Առաջին եթերում հարցազրույցն է, բարև ձեզ։ Արդեն ասվել է, Հայաստան են ժամանել բավականին մեծ թվով սփյուռքահայեր Հայաստան սփյուռք համահայկական 5-րդ համաժողովին մասնակցելու համար։ Նրանք ամենատարբեր քաղաքական հասարակական կառույցներից են, բավականին ներկայացուցչական է հրավիրյալների ամերիկյան թիվը եւ մեզ հետաքրքրեց Միացյալ Նահանգների Մասաչուսեթ նահանգի Միդլսեքս շրջանի շերիֆ Փիթեր Կուտուջյանի մասնակցությունը համաժողովին, նա այժմ մեր տաղավարում է, բարև ձեզ։ Զրույցին կաջակցի եւ կօգնի Թադևոս Պասկևիչյանը, բարև Թադևոս։ Ինչ ընդունեցիք համաժողովի հրավերը։ I have been deeply involved in Armenian and Armenian American issues in the States. Ես Միացյալ Նահանգներում զբաղվել եմ հայկական հարցերով։ My grandfather was a survivor of the genocide. Իմ պապիկը գոյատևել է հայոց ցեղասպանությունը։ And since I took public office as an elected official, as a state representative, and now sheriff, it has been one of the most important things that I feel I need to do every day. Եվ ես ընդունվել եմ որպես հանրային ծառայողա Միացյալ Նահանգներում, ես իմ համարել եմ շատ եւ որպես շերիֆ, ինձ համարել եմ պարտականություն, որպեսզի ներգրաված լինեմ հայկական հարցերով։ So when I was invited to this conference, I had to come. Երբ ես ստացա հրավերը, ես զգացի, որ պետք է գամ անպայման։ It's my responsibility, it's my duty, it's my calling. Իմ կոչն է, պարտականությունն է եւ պարտականությունն է։ Ձեզ Հայաստանում մի քանի առիթներով արդեն ճանաչում են, ես ուզում եմ ընթերցել։ Դուք Բարակ Օբամայի հրամանագրով շնորհվել եք ձեզ նախագահական շքանշան երկրի ներքին անվտանգության ապահովման ոլորտում մատուցած ծառայությունների համար եւ իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի կողմից դուք արժանացել եք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջազգային ճանաչման գործունեության պաշտպանության համար երախտապարտության շքանշանով։ Ինչտեղ է գրավում ձեր հասարակական կյանքում Արցախը։ Artsakh, I've also been given an award by the government of Artsakh for my work on its behalf as well. Ես նաև բարգավատրվել եմ Արցախի կողմից այնտեղ աշխատանքների կատարած աշխատանքների համար։ I visited Artsakh when I came here a few years ago. Ես մի քանի տարի առաջ այցելեցի Հայաստան, նաև այցելեցի Արցախ։ And I've been involved in advocacy efforts in the United States for the recognition of their self-determination. Եվ Միացյալ Նահանգներում ես զբաղվել եմ ուրեմն Արցախի ինքնորոշման իրավունքի հարցերով։ And I will continue to do so. Եվ կշարունակեմ այդպես անել։ Մասաչուսեթի օրենսդիր մարմինը ընդունել է Արցախի անկախությունը 2012 թվականին, դա էլ շեշտենք այս բանը։ Երևի ձեր դերակատարությունն է այստեղ։ Perhaps you played a role. I did play a role in that. Yes. Ես խաղացել եմ։ And as I continue to play roles in other states to reach out to other legislators to get them to understand, especially when there are efforts to speak of Khojali and to spin it against the Armenian truth. Ես նաև կապեր ունեմ ուրիշ նահանգների հետ, ուրիշ օրենսդիր մարմինների հետ եւ փորձում շոշափել Խոջալի թեման եւ որպեսզի դառնամ բերեմ դեպի հայերի ճշմարտությունը։ Խոսում դրա մասին։ Առասարակ պետք է ասել, որ թուրքական եւ ադրբեջանական լոբիստական աշխատանքները վերջին շրջանում Միացյալ Նահանգներում բավականին ակտիվացել են։ Հիմա ինչ հակազդեցության միջոցներ եք փնտրում։ It's very difficult. All we can try to do is to organize. Շատ դժվար է, բայց մեր կողմից ինչ որ կարող ենք անել այն է, որ կազմակերպենք։ They're spending vast amounts of money. Նրանք շատ մեծ գումարներ են ծախսում։ They're buying influence. Նրանք գնում են ազդեցություն։ They're bringing opinion leaders to Turkey and Azerbaijan in an attempt to make them connected with those countries. Նրանք բերում են այն մարդկանց, ովքեր ունեն կարծիք են կազմում, իրանց բերում են Թուրքիա, Ադրբեջան, որպեսզի կապեն իրանց ժողովուրդների հետ։ And it's very powerful because when an American that doesn't know much about the region goes to Turkey and Azerbaijan, If որ ամերիկացին, որը լավ տեղակ չի, ինչը կատարում տարածաշրջանում գնում է Թուրքիա կամ Ադրբեջան, they become influenced by those perspectives. Նրանք լինում են ազդեցության տակ այդ մարդկանց կողմից։ And they don't know any better. Եվ նրանք չգիտեն ուրիշ այլընտրանք չունեն։ That's why we need to do more to connect not just Armenian Americans to Armenia, but Americans to Armenia. Դրան մենք պետք է աշխատենք այնպես անել, որ ոչ միայն կապենք ամերիկահայերին Հայաստանի հետ, այլ ամերիկացիներին Հայաստանի հետ։
Այստեղ ըստ երևույթին շատ կարևոր է թե ամերիկյան պաշտոնական կողմը ինչ դիրքորոշում է արտահայտում եւ այդ դիրքորոշումները բարբերաբար հնչում են հայտարարությունների տեսքով։ Ամերիկյան կողմը միշտ հավասարակշռության պահպանման կողմնակիցն է, միշտ իրականությունը այդպեսին չէ։ Yes, well, you know, that's diplomacy is different from truth sometimes. And sadly, US has chosen diplomacy over truth. And that's why this next year, the 100th commemoration of the genocide will be a very important one, not just here in Armenia, but in the United States. And we're making every effort to raise it to a much higher level this year than ever before in an effort to get people to pay attention and maybe make that breakthrough. Դուք մի տևական շրջան քաղաքական գործունեությամբ եք զբաղվել եւ կոնկրետ Մասաչուսեթս նահանգի կոնգրեսի ընտրություններում եք առաջադրվել, ձեզ հայ դատի հանձնախումբն է պաշտպանել ձեր տեխնացությունը։ Հիմա հրաժարվել եք քաղաքական գործունեությունից։ For Armenian issues, always. Հայկական հարցերով միշտ։ My role gives me the ability to speak to Armenian issues, even if it doesn't concern my role. Ասենք դրա այնպեսին է, որ ես կարող եմ խոսալ հայկական հարցերի մասին, նույնիսկ եթե դա չի վերաբերում իմ դերին կապված չի Մասաչուսեթս նահանգում։ So I'm the sheriff of a county of 1.6 million people. Ասենք ես շերիֆն եմ 1.6 միլիոն բնակչության։ 54 cities and towns. 54 քաղաք եւ գյուղաքաղաքներ։ It's the largest county in the entire New England area. Ասենք New England շրջանի ամենախոշոր շրջանն է։ And one of the largest in the country. That gives me a pedestal from which to speak, that I can speak about many issues, and Armenian issues are always number one. Perhaps because there are a lot of Armenians in those areas. No, it's because someone has to speak. The Armenian American population hasn't risen into politics to that level. They've been very successful in business and professional endeavors, but have never stepped into the political realm. Which is why I spoke with the Minister of Diaspora about the idea of a modern-day Zartunk. Excuse me, which one? A modern-day Zartunk. So an awakening, a rebirth, but in politics of Armenians. In America. Տեսեք, Միդոցեքսի շրջանի դատախազ, հետո շրջանի ֆինանսական ծառայությունների եւ հանրային առողջապահության համատեղ հանձնաժողովի նախագահ, վերջապես տևական ժամանակ է արդեն այդ շրջանի շերիֆն եք, հայ լինելը չի խանգարում ձեզ։ Never. Երբեք։ It just makes me stronger. Ինձ ավելի ուժեղացնում է։ It gives me stronger heart. Ես ավելի ուժեղ սրտով։ Stronger drive. Եվ ավելի շատ էներգիայով։ I think it's as a survivor, as a grandson of survivors, I think you become a survivor yourself. Կարծում եմ որպես հայոց ցեղասպանության վերապրածների թոռ դու ինքդ ես արդեն դառնում վերապրող։ And all Armenians are survivors. I think that makes us strong. Եվ բոլոր հայերը վերապրածներն են, կարծում եմ դա մեզ ուժեղացնում է։ Ինչ գիտեք դուք մեր արդարադատության համակարգի մասին։ Ինչն է համեմատելի ամերիկյանի։ I just finished a meeting with the Chamber of Advocates, and yesterday I had a meeting with the Minister of Justice. Ես հենց նոր գալիս եմ հանդիպումից եւ երեկ ունեցել եմ հանդիպում արդարադատության նախարարի հետ։ And honestly, I'm pretty impressed at how quickly Armenia has come in a short period of time. Ես բավական տպավորված եմ Հայաստանի առաջընթացով այս կարճ ժամանակահատվածում։ It's got a long way to go. Շատ երկար ճանապարհ ունի անցնելու։
but so does every place else in the world. Բայց ամենտեղ աշխարհում ամեն երկիր ունի երկրաճանապարհ անցնելու։ Իսկ ինչն է առաջընթաց համարում։ I see more protection of human rights in the law, in the Constitution. Ես տեսնում եմ, ասենք, օրենսդրությունում եւ համանդրությունում մարդու իրավունքների պաշտպանության ավելի բարձր մակարդակ։ The meetings with the Minister of Justice were very informative as to the progress in thinking about how to do corrections properly. Իմ հանդիպումը արտադրության նախարարի հետ շատ տեղեկատվական էր ինձ համար, այն առումով, որ կարողացանք բարձել թե ինչ պետք է անել ոլորտում։ And many of these are things that the US has only been doing for the last 20 to 30 years. Եվ ցանկ ամիսի բաներ, որ Միացյալ Նահանգները դրանք արել է այս վերջին 20-30 տարիների ընթացքում։ Ասում են հայերը դրսում ավելի օրինապաշտ են, քան իրենց հայրենիքում։ I don't know about the Armenians in the homeland, but they're pretty law-abiding in America. Ես չգիտեմ հայրենիքում հայերի մասին, բայց բավականին օրինապաշտ են Միացյալ Նահանգներում։ I don't have too many Armenians in my jail. Ես իմ այդ բանտերում շատ հայեր չունեմ, բանտարկված։ I've had a couple. Մի քանիսը եղել են։ Ձեր ընտանիքը այսպես մաքուր ամերիկյան ընտանիք է, թե հայկական շունչը այնուամենայնիվ կա։ My mother is Irish American. Մայրս Իռլանդիայի ամերիկացի է։ But it was my father was the youngest of 3 children of survivors. Հայրս 3 որդիների վերապրած որդիների ամենափոքրն էր։ He was much younger and he was the Amerikatsi child. Ավելի փոքրն էր եւ ամերիկացի երեխան էր։ But it was my mother that drove us into our Armenianism. Բայց մայրս էր, որ մեզ մղեց դեպի հայկականությունը։ I was blessed to be Armenian by birth from my father, but it was my mother that made me go to Sahag Mezrab Armenian school, to teach Armenian at the high school, and now my children go to the Armenian Sisters Academy in Lexington, Massachusetts. Ես օրինակ եմ եղել, որ հորս կողմից եղել եմ հայ, բայց մայրս է, որ ինձ տարել դեպի հայկական դպրոց, հա, ինչպես նշեց, եւ հիմա իմ երեխաներն են սովորում այդ քույրերի ակադեմիայում։ So, despite the fact that my mother is not Armenian, she is now Armenian by choice. Չնայած որ մայրս հայ չի, բայց հիմա արդեն ընտրությամբ հայ է։ And I always feel 100% Armenian. Եվ ես միշտ 100% զգում եմ, որ ես հայ եմ։ Այսինքն հայերեն բառեր հնչում են ձեր ընտանիքում։ Yes. Այո։ Yes. And at one point when I was going to school, I could read it and write it very well. I could speak it a little, but you fall out of practice. Մի պակայվ ես դպրոցի հաճախում կարողանում էի լավ կարդալ գրել, լավ խոսում, մի քիչ խոսում էի, բայց ժամանակի ընթացքում արդեն երբ որ չենք խոսում լեզուն շատ, արդեն ոնց որ այդ իմ պլան եմ ողում։ Երևի ձեր շրջապատում միգուցե աշխատանքի բերումով հայերը քիչ են։ Yeah, there's not well, I lead a very much my Armenianism is a significant part of my life. But it's only one part, and so much of my life is not with Armenians. Իհարկե հայկականությունը նշանակալի դեր է խաղում կյանքում, բայց ես իմ օրը հիմնականում անցկացնում եմ ամերիկացիների հետ եւ այդքան էլ մեծ դեր չունի։ So my children go to an Armenian school. I go to the Armenian picnics, the Armenian festivals, the Armenian cafes. Իմ երեխան իհարկե հաճախում են հայկական դպրոց, բայց ես նաև գնում եմ, ասենք, հայերի կազմակերպած պարատոներին, միջոցառումներին։ And some of my closest friends are from the Knights of Vartan. Իմ ամենամոտիկ ընկերները այդ Վարդանի զինվորներ հատուկ կազմակերպություն կա, այնտեղից են։ Առաջին անգամ չեք Հայաստանում։ No, third time. Երրորդ անգամն է։ Եվ ինչ փոփոխություններ եք նկատում այդ ձեր այցելությունների ժամանակ։ My first visit was in 2004. I was an independent observer for the parliamentary elections with OSCE. Առաջին այցելությունն եղել է 2004-ին, երբ որ ես ԻՀԿ-ի կողմից միջազգային դիտորդ էի խորհրդանական ընտրությունների համար։ I came back in 2008 with friends. Ես 2008 թվականին վերադարձա ընկերներիս հետ։ And each time I've been here, Abovian Way has been under construction. Եվ յուրաքանչյուր անգամ որ եղել եմ այստեղ, այդ Աբովյանի ճանապարհը միշտ շինարարության մեջ է եղել։ Հիմա դա լավ է թե վատ։ Is that good or bad? Փոփոխությունների մեջ են We're transformations. No, it's good. It's good. I mean, it's good, but it's showing progress. But each time I've been here, it's under construction. Լավ է, իհարկե, առաջընթաց ենք ապրում, բայց ամեն անգամ եկել եմ, միշտ շինարարություն է եղել այդ։ Երևանից բացի որևէ տեղ այցելել եք։ Artashat was where I was watching the election, and that's the only other place that I've been. Միայն Արտաշատում, որտեղ ես դիտարկում էի ընտրությունները։ Եվ Արցախում։ But I'm impressed. The city is cosmopolitan and alive.
alive, and the more I come, the more I see it growing, and I see the people prospering. Եվ ես շատ ուրախ եմ, որ տեսնում եմ, որ քաղաքը Երևանը շատ ակտիվ է, կոսմոպոլիտան է դարձել եւ շատ մարդիկ կան ակտիվ են. And seeing what I see being in Yerevan, it's difficult to remember how the challenges, the economic challenges that face Armenia every day. Տեսնելով այդ ամեն ինչը Երևանում դժվար է, ասենք պատկերացնել, թե ինչ մարտահրավերներ են եղել Երևանի առջև. It's a testament to the Armenian people and the Armenian spirit. Դա ցույց տալիս Հայաստանի ժողովրդի այդ ոգին, որ եղել է. Մի խոսքով դուք ձեզ Հայաստանում լավ եք զգում։ Yes, I feel alive in Armenia. Այո, ես ինձ շատ կենթանի եմ զգում։ Ողջ, առողջ. Շնորհակալություն մեր հրավեր Thank you very much ընդունելու for accepting the invitation. Thank you. Հայերեն բարեր գիտեք, Very little. Հաջորդ անգամ կավելացնեք մի քիչ բառը։ Next time you add some words to your I will vocabulary. add some more, yes, I promise. Աշխատում եք այդ ուղղությամբ։ You're working towards that. Yes, I am. Այո, իհարկե։ Ձեր ընտանիքի անդամները եղել են երբևէ Հայաստան։ My father, one time. Հայրս մի անգամ։ But I'm hoping, because my son plays piano for an Armenian teacher, and we're hoping to bring a group. We spoke with the Minister of Diaspora and the Minister of Culture about bringing a group to perform over here, and I'm hoping that my family will be part of that group. Բայց ինքնուրույն տղան նաև գնում է հաճախում է դաշնամուրի դասերի եւ խոսենք սպիկի նախարարի հետ, որ ուզում ենք այդ խումբը երեխաների բերենք Հայաստան, որովհետեւ ելույթ ունենան այստեղ։ It's a dream to have my children here to connect with their Armenianism by being in Hayastan. Երազանքն է, որ երեխաներից գան Հայաստան եւ կապվեն զարմատների հետ։ Առողջ եղեք եւ շնորհակալություն։ Thank you very much. Հարցազրույցներ եթերում Միացյալ Նահանգների Մասաչուսեթ նահանգի Միդլսեքս շրջանի շերիֆ Փիթեր Կուտուջյան։ Հաջողություն։